Կյանքի ամենապայծառ և հիշարժան օրերը մանկության օրերն են։ Այս անգամ մեր ուշադրության կենտրոնում Կարտիկամ գյուղի երեխաներն են։ Նրանց հետ զրուցել ենք առօրյայի երազանքների և գյուղի հոգսերի մասին։ Ես այստեղ կզբաղվեմ ընկերներիս հետ, խաղամ, կուրախանամ, խոսենք, կխնդանք, կա այդպես կասնիմ ես լավ օրս։ Ֆուտբոլ կխաղանք, Նետ ու աղեղով ներով կխաղանք մեմա ուղակներով։ Իմ երազանքը սա դա է, որ ես արմեզնամ սաղ աշխարհը թողի սաղ բոլոր պեզիկ երեխաները ուրախելի լինեն ու այսպես լավ ուրախ առիթներ ունենան։ Ես որոշել եմ, որ դառնամ հրշեջ, որովհետև որ ինչ որ բան լինի, ես նրանց փրկեմ։ Մենք օրվա ընթացքում խաղանք, ես շատ ընկերներ ունիմ, նրանց հետ շատ հավես կանցնի ամեն ինչը, մենք միշտ իրար հետ խաղանք, մեր մեջ հեչ կրիվ չի եղի, եթե կրիվակ եղնի շուտը բարեշինք, մենք դպրոցը շատ լավ գսորվինք, մենք վեցերորդ դասարան ենք, ամեն ինչ շատ լավ գիտենք, ես որ մեզ նոմ ուզեմ դառնալ բժշկուհի։ Ես արարականերեն շատ կսիրեմ վրացերենը, ռուսերենը, մաթեմատիկան և արվեստը։ Գյուղում ապրելը իր խնդիրներն ունի, սակայն երեխաները չեն դժգոհում, նրանք բոլորը ունեն իրենց երազանքները և ձգտում են դրանք ի կատարածել։ Ես տանը պարապում եմ, պարում եմ, գիմնաստիկա եմ անում, ես ուզում եմ դառնալ բժշկուհի, ես մանկությունի շատ եմ սիրել լինել բժշկուհի, դպրոցում շատ լավ եմ սովորում, ինձ դպրոցում շատ ընկերուհիներ ունեմ։ Հիմնական զբաղմունքներից մեկը Պարի խմբակ այցելելն է, սակայն ցանկանում են, որ գյուղում լինի նաև այլ ոլորտի խմբակներ։ Շատ լավ անցնում եմ մարտակուրտները, որովհետև ես տունը շատ զբաղվում եմ դասերով, գիրք եմ կարդում և Պարի եմ գնում։ Ուզում եմ, որ գյուղում բացվեն շատ տարբեր խմբակներ։ Ես Ռուսաս դպրոց եմ գնում, ես 5-րդ դասարան եմ, ես երազում եմ, որ մեծանամ դառնամ բժշկուհի։ Երեխաների երազանքները տարբեր են, սակայն բոլորի միավորում է մեկ բան՝ ավարտել դպրոցը, ստանալ բարձրագույն կրթություն և օգնել իրենց հայրենի գյուղին։